Դատա իրավական բարեփոխումների 2019-23 թվականների ռազմավարությունը նախատեսում է սահմանադրության եւ ընտրական օրենսգրքի փոփոխություն, իրավախախտումներով զբաղվող փաստահավաք խմբի ստեղծում, նաեւ դատավորների իրավապահների բարեվարկության գնահատում։ Նախ սահմանադրության մասին։ Արդարադատության նախարարության ռազմավարության մեջ պնդում կա 2015-ին սահմանադրության փոփոխությունը պայմանավորված է եղել նախաձեռնող քաղաքական ուժի շահերով։ Հիշեցնեմ, 2015-ին հանրապետականի կատարած փոփոխություններով երկու ժամկետով նախագահի պաշտոնը զբաղեցրած Սերժ Սարգսյանը երրորդ անգամ ստանձնեց երկրի ղեկավարումը արդեն որպես վարչապետ։ Աչքի առաջ ունենալով այս նախկին բոլոր խնդիրները և քաղաքականացված լինելը և որոշակի կառավարման ձևով պայմանավորված լինելը նպատակ ունի հենց իրավական ուսանողական բարեփոխումներ իրականացնելու, այսինքն հնարավորինս լուծելու այն բոլոր քաղաքական փոփոխություններով պայմանավորված խնդիրները, որ այսօր սահմանադրության փոփոխությունների մեջ առկա են։ Արդարադատության փոխնախարար Աննա Վարդապետյանը շեշտում է, սահմանադրական փոփոխությունների հիմնական նպատակը բոլոր տեսակի սուբյեկտիվ գործոններից զերծ, առանց որևէ ուղղորդման, հանրության ազատ կամ արտահայտմամբ սահմանադրություն ունենալն է։ Սահմանադրությունը չպետք է լինի քաղաքական որևէ շահ սպասարկող փաստաթուղթ, և դա լինելու է մեր նպատակակետը, խուսափել հենց այս նախկինում թույլ տված թերությունից։ Առաջիկա 5 տարվա բարեփոխումների գլխավոր նորությունն իրավախախտումներով զբաղվող փաստահավաք հանձնաժողովի ստեղծումն է։ Փաստաթուղթը նախատեսում է նորանկախ Հայաստանում տեղի ունեցած իրավախախտումների ուսումնասիրություն, հանձնաժողովը չի ունենալու իրավապահ կամ դատական մարմնին բնորոշ գործառույթներ, լինելու է արտադատական անկախ մարմին։ Հանձնաժողովում կընդգրկվի առավելագույնը 20 անդամ 2 տարով։ Մեկ նպատակ ունի՝ վերհանել որոշակի ոլորտներում թույլ տված խախտումները, որոնք համակարգային բնույթ են կրել, և ձևավորել այնպիսի կառուցակարգ, որը ապագայում թույլ չի տա, որպեսզի նման խախտումները կրկնվեն, այսինքն նաև կանխարգելիչ մեխանիզմներ կստեղծվի։ Ռազմավարության նախագծում անդրադարձ կա նաև դատավորների բարևարկության գնահատման համակարգի ներդրմանը, այդ թվում դատավորի գույքային դրության, գույքի օրինականության ստուգման մեխանիզմների անհրաժեշտությանը։ Ոչ միայն դատավորների, այնտեղ մենք ունենք իրավապահ համակարգի բարեփոխումը, որովհետև և քաղաքացիական հասարակության հետ մեր քննարկումները, և միջազգային գործընկերների հետ մեր քննարկումները վերհանեցին այդ խնդիրը, որ միայն դատական համակարգի բարեվարկության գնահատումը բավարար չէ։ Ըստ ընտրական օրենսդրության բարեփոխման հատվածի նախատեսվում է թեկնածուների տարածքային ցուցակների վերացում, պարզ համամասնական ընտրակարգի ընդունում, ընտրվելու նվազագույն շեմի իջեցում, կոալիցիաների ձևավորման բարեփոխում։ Սա ցույց է տալիս մեր տեսլականը, մեր հեռանկարը, մեր քայլերի հաջորդականությունը մինչև 2023 թվականը ներառյալ։ Նախագիծն իրավական ակտերի հրապարակման կայքում Իդրաֆտում շրջանառվելու է մինչև սեպտեմբերի 11-ը, դրանից հետո այն կդրվի հանրային քննարկման, հետո միայն կներկայացվի կառավարության հաստատմանը։ Տաթև Դանիել, Անտիգրան Բաբայան, Լուրեր։